ճիշտը հավատը իր կնոջն հասարակական զուգընկերումն է, ինքը կարողանում է այնպես անել, որ իրենց սեռական կյանքը լինի այնպիսին, ինչպիսին իրան է պետք։ Իսկ մեր հայ տղամարդիկ կոմպլեքսավորվում են իրենց կանանց հետ, լինեն բաց, ազատ, եւ դրա համար այն ամենը, ինչ որ իրենք ուզում են ստանալ սեռական կյանքում, իրանք փնտրում են, ենթադրենք, մարմնավաճառների մոտ կամ չգիտեմ։ Ամբողջ խնդիրը գալիս է դրանից, նորից կրթական մակարդակից, որովհետեւ եթե լինի բարձր կրթական մակարդակ, դու կարողանաս այնպես անել, որ քո կինը, քո սիրելի կինը, քո սեռական զուգընկերուհին լինի քո համար ամեն ինչ, ինչ որ դու ուզում ես։ Դուք էլ տղամարդուտ ես անկյունից ասել։ Բնականաբար համամիտ եմ դիտում քո ջանի հետ, առաջին հերթին պետք է ուշադրություն դարձնեմ, թե ինչպիսին են իրենց հարաբերությունները, որովհետև շատ դեպքերում ուղղակի երբ որ հարցնում ենք տղամարդկանց, որն է պատճառը, նշում են մեծ հաճախ նաև շատ պարզ պատասխան, սովորություն։ Սովորությունը բնականաբար գալիս է սեռական կենսափորձից, նաև իհարկե կենսամակարդակից, և սովորությունը շատ հաճախ արմատավորվում է մինչ ամուսնական շրջանում, իսկ արդեն ամուսնանալուց հետո ընտանիքում անկողնում չստանալով այն կամ չտեսնելով այն, ինչ որ սովոր են տեսնել, սկսում են արդեն հաճախ, այսպես ասած, ընտրել այլ ճանապարհներ, գնալ ձախ, ինչպես դուք նշեցիք, որպեսզի այդ ամեն ինչը զգան և այլն։ Դա մի խումբ։ Մյուս խումբը ինքնահաստատման խնդիր ունեցող տղամարդիկ են, ովքեր որ ամեն անգամ նման քայլերից հետո կարծես թե իրենց տղամարդկային արժանապատվությունը նորից ու նորից վերահաստատում են, որ իրենք հաստորեն դրանով իսկ իրենց զգում են ավելի արժեք տղամարդ, քանի որ հաճախ ընկերները ասում են միասին գնանք, և բնականաբար, եթե ինքը հրաժարվի, այս դեպքում արդեն ինչ-որտեղ կորցնում է իր տղամարդկային ես ինչ-որ մասնիկը, իսկ ամեն անգամ այդ քայլին դիմելով ինքը նորից ներքուստ վերահաստատվում է։